Հարցս վերաբերում է գյուղատնտեսության տնտեսության ոլորտին, հարգելի կառավարություն, ինձ հետաքրքրում է, մասնավորապես 2017-ից սկսած Հայաստանում ցանքատարածությունները սկսել են նվազել, այսինքն մշակված հողերը, եթե 2017-ին 294.500 հեկտար էր, ապա 2018-ին 242, և այսպես նվազման դինամիկան տարած տարի նկատելի է։ Ես ուզում եմ հետաքրքրվել, արդյոք գյուղատնտեսությունը որպես բիզնես այլևս գյուղացու համար եկամտաբեր չէ, որովհետև սկսում է ցանքսի սեզոնը, և ինչ է անում կառավարությունը նշված թվերի բացասական շարժը փոխելու համար գյուղատնտեսության տարվան ընթառաջ, և ինչ նախնական կանխատեսումներ կան այս տարի, քանի հեկտար հողատարածք է մշակվելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի գյուղատնտեսության նախարարի առաջին տեղակալ Գեգամ Գևորգյանը, խնդրեմ։ Շնորհակալություն, հարցի առաջին մասին անդրադառնամ, բացասական թվերի հետ կապված, մենք մի շարք ուսումնասիրություններ իրականացրեցինք, սկսած հոկտեմբեր ամսվանից, երբ որ շատ մարդիկ խոսում էին տնտեսական ակտիվության ցուցանիշը գյուղատնտեսությունում կտրուկ կանգնման մասին, եթե վիճակագրությունը մի քիչ ուսումնասիրում ենք, պարզվում է, որ վերջին մի քանի տարի ընթացքում ցանկատարությունները այնքան են իջել, որ եթե իրականության մեջ այս թվերը վերցնենք, պետք է տնտեսությունը լրջագույն ցնցման ենթարկված լինել կամ գյուղատնտեսությունը։ Եթե դրան է հավելենք, որ ցանկատարությունների կրճատման հետ միաժամանակ նայում ենք, տեսնենք, թե արտադրողականությունը ինչքան է աճում, ուրեմն մենք արտադրողականության մեջ պետք է բավականին մեծ աճ ունեցած լինենք, ստեղ արդեն այդ բազմիցս խոսացել ենք ռեգիստրի համակարգի ներդրման առարկայության մասին, որպեսզի թվերը նաև օբյեկտիվ և պարզ լինեի մեր բոլորիս, թե ոնց կարող է այսինք 50,000 հեկտար իջնի և ընդհանուր արտադրողականությունը գրեթե մնա նույնը կամ որոշ դեպքերում նույնիսկ աճի։ Սա ընդհանուր թվերի պատկի հետ կապված։ Ինչ է անում գյուղատնտեսության նախարարությունը գյուղատնտեսության սեզոնի հետ կապված։ Կառավարությունում բազմիցս մենք ներկայացրել ենք քննարկումներ և հանրության լայն շրջանակներ ներկայացրել ենք, որ հանդիպել ենք պարարտանյութի ոլորտում գործունեություն ծավալող կազմակերպությունների, մարզպետների հետ ենք շփում ունեցել, ինչպես նաև գյուղացական տնտեսություն, որպեսզի այս խնդիրը հանկարծ չբարձրանա, սերմանյութի հարցով բազմաթիվ հանդիպումներ ունեցել և այսօր մեծ ակտիվություն է դրսևորվում։ Եթե նախկին տարիներում պետության կողմից ներկրված սերմերը մնացել են պետության պահեսներում և հաճախ փչացել են, ապա այս տարի մենք նույնիսկ արձանագրում ենք դիֆիցիտ, այսինքն պահանջարկը այսքան մեծացել է։ Պետությունը մշակել է մի շարք ծրագրեր, որոնցով պետք է խթանեն գյուղացական տնտեսությունների զարգացմանը, բայց այս ամենը չպետք է լինի արհեստական, այսինքն թվերի մանիպուլյացիա կամ խաղի վրա, ամեն անգամ ինչ-որ մի հատ թիվ հրապարակելու առումով։ Նաև ցանկանում անդրադառնալ այս տարի, որ գյուղատնտեսությունը ԱՎՑ-ն հրապարակում է 3-ամսյակը 1, որոշ լրատվամիջոցներ փորձեցին կամ մեկնաբանեցին դա, այսինքն մենք փորձում ենք թաքցնել, որ եթե վերցնեք աշխարհի տենդենսը կամ եվրոպական որևէ երկիր, դուք չեք տեսնի երկիր, որտեղ ամեն ամիս գյուղատնտեսություն է հրապարակում, այսինքն մեկ սեզոնի ընթացքում, եթե սեզոնը առաջ են գնում, տվյալ ամսում հսկա անկում է լինում, մյուս ամսում բարձացում է լինում, սա մասնագիտական առումով կարծում այդքան է ճիշտ չէ։ Շնորհակալություն, արձագանքի համար համար 1, խնդրեմ։ Շնորհակալություն, ինձ հետաքրքիր է նաև արձագանքի հնարավորությունից օգտվելով, այն հանելուկը, որ տարիներ շարունակ կա գյուղատնտեսության ոլորտին առնչվող, որ խոշոր գործարաններ զբաղվում են գյուղատնտեսության հարստանում են, գյուղացին զբաղվում են գյուղատնտեսության, շարունակում է աղքատանալ ու վարկերի տակ կգել։ Այս հարցը ինչ համատեքստում է դիտարկվել երբևէ և արդյոք հնարավոր է երբևէ այս հանելուկը լուծել։ Շնորհակալ եմ։ Այս հանելուկը կարծում եմ արդեն լուծված է և ինքնիրական տես մեծ հանելուկ է չէ։ Նայեք, եթե հողերի կտրտվածության պարագայում գյուղացական տնտեսությունը փոքր հողակտորի վրա իրականացում է մշակում և ագրոտեխնիկական միջոցառումներն են բավականին թանկ լինում և արդյունավետը չի լինում, այս պարագայում ստացվում է, որ մարդը ամբողջ տարի տանջվում է և արդյունքում ունենում է քիչ շահույթ, իսկ այդ քիչ շահույթով պետք է մարդը ամբողջ տարի ապրի, դրա համար մենք ինչ ենք ասում, ասում ենք կամ պետք է կոոպերացվեք կամ կոնսոլիդացվեք, այսինքն համատեղ աշխատանք վարեք։ Խոսքը խնդրում եմ երբևիցե չմեկնաբանվի, որ մենք ասում ենք, որ փոքր գյուղացական տնտեսություններ չպետք է լինեն
եւ միայն խոշորները պետք է Հայաստանը ապրեն, նման մեկնաբանություն չպետք է լինի։ Մենք հնարություն ենք տալիս, որ այս փոքրերը համատեղ աշխատանքի շնորհիվ ավելի արդյունավետ կիրառեն։ Ինչ վերաբերում է ծանր վարկերին, այո, ժամանակին վարկերը բավականին բարձր տոկոսադրույք են ունեցել, որը ձեռտու չի եղել։ Դրա համար այս պահին պետության կողմից տրամադրող սուբսիդիաների գաղափարը նրան մեկայանում և ոչ միայն վարկերի, որ դա լինի և տանելի, և ֆինանսական հաշվարկները այնպես են կատարված, որ մարդիկ վերցնելով, ներգրավելով գումարներ, ճիշտ ներդրում կատարելով կարողանան հասնել հարցուկի։ Մեկ ձեր թույլտվությունը, մեկ օրինակ է նշեմ, ժամանակին գյուղացական տնտեսությունը տրվող վարկերի բազմաթիվ գնահատական մեծ մասը չի ներդրվել կամ ներդրվել է ոչ հաջող գյուղատնտեսության մեջ։ Մեր կողմից իրականացված ծրագրի արդյունքում մնացած բոլոր կառույցները փաստում են այս մասին, որ դրանք օգտագործվել են արդյունավետ և չունենք այս պահին չմարված վարկային որևէ բեռ մեր կողմից տրամադրված ծրագրի արդյունքում։ Շնորհակալություն։